ساکن شوید هفتگی دیگون که دلش وقت می دیگون این خواه خبروم این کاری که نیز دیگون خواه خبروم این پجک سی شدستن خواه این حد کرده برون مرکزینار داشت خبتیم پایت باورش چهیم برمزین این کاروانه این همان کارکایی دوزن داشتن یک کاروانه این خواه خبره آنگوه چون نیکن از سفن کارکایی از این منطقه مرکن پاکایی دیگون کاریی نخیل هدلیان درکیلی شمانه Այս իրավիճակները կարող են բնականաբար լինել ինչպես ամբողջ ընտանիքը տարածքի մասով հաստատ հարաբերության կամ կարող են անհատական բնույթ կրել բոլոր դեպքերում հաստատ լինելի է։ Այստեղ այս նույն հաստատի ներդրույթ էջից կարող են դիմել և նրանք, ովքեր աջակցության կարիք ունեն և նրանք, ովքեր ուզում են աջակցել այդ իրավիճակներում։ Այս հարթակը հնարավորություն է տալիս աջակցության հաշվառումը, կարիքի հաշվառումը, կարիքի և աջակցության համադրումը ցուցանելի դարձնել քարտեզի վրա իրական միջավայրում և այս տեղեկատվությունը հասանելի դարձնել սոցիալական աշխատողին, որը նախկինում նույնպես առանձին համակարգով էր իրականացնում։ Այժմ մեկը իման վարտակի մեջ այս ամենը նաև տեսանելի է սոցաշխատողին հետագայում աջակցությունը հասանելի դարձնելու համար։ Հարկակը աջակցության մասով հասանելի է ինչպես իզանձանց, այնպես էլ իրավաբանական անձանց և միջազգային կազմակերպությունների, կարևոր մի բոլոր է ներնարկել այստեղ ստեղծել, որ բոլոր այդ բանկի կառուցները և ներկայացուցիչները պետք է ուշադրի ունենալ նախարարության հետ, դրանք թվային ռեգիստրովը ֆիքսել այս հարթակում և այնտեղ հիմնականանալու դեպքում նոր կկարողանան այդը շարունակել լրացնել։ Դա կարծես թե լրացուցիչ ուսումնասիրության, լրացուցիչ վստահության, ինչպես նաև առկա ռեսուրսների ժամանակային տեսակետից հասանելիության ճիշտ պաշտոնը ապահովում, որպեսզի ռեալ իրավիճակներում հասանելի ռեսուրսները իրական լինեն և հնարավոր լինի նրանք ճիշտ պաշտել։ Բոլոր տեսակի բարարանները և աջակցող ցանցի, ինչպես նաև դրումատուների, նույնական են, որպեսզի թվային դիրույթում կարողանանք իրականացնել ճշգրիտ համադրումներ և կարողանանք կարիքը ճշգրիտությամբ համադրել աջակցող ցանցած տեսակի ապրանքի հետ։ Բարարանների համադրումները իրականացնել ալգորիթմային մեխանիզմով և տարունքացումներ հնարավոր չեն մտածողությունները տողերով են և ոչ մտածողական հնարավորությամբ, այսինքն նրանք ամբողջությամբ թվայնացված է։ Մի կարևոր շնորհություն նորից պիտի այսօր ձեզ ներկայացնեմ, բացի հնատակ կարիք դեպերով հարթակը, որ մենք ձեզ ներկայացնում ենք, այսօր փաստացին ենք նաև հանրայնացնում ենք ի սոշիալ կենտրոն հարթակը, որը մեր միասնական սոցիալական ծառայության միասնական հարթակն է, և այս հարթակը առաջնային է, որ մենք արդեն միացել ենք միասնական հարթակին, ինչը նշանակում է, որ ամբողջությամբ փոխգործելություն է իրականացվում որևէ նոր ստեղծող հարթակի և մեր միասնական սոցիալական հարթակի։ Դա էլ ավելի լավ ուսումնասիրության հնարավորություն է տալիս մեր քաղաքացիների շատերին դիտարկել և նրանց կարիքները տեսնել ոչ միայն այս ներդրումին, որևէ ներդրումի շրջանում, այլ ամբողջությամբ հնարավորություն է տալիս գնահատել նրանց կարիքները, ենթադրել հաշվում լավություն, ընդհանրական կարգավիճակը և այլն։ Ինչպես տեսնեք, սա արդեն իսկ շատ հարթակի ներսում է, քաղաքացին այս դեպքում ներմուծ հնարավորությունը նաև իր անձնական էջը, որտեղ կարող է ցանկացած նոր հարթակի դիմել էջի ներսից և ստանալ ծառայություններ, ստանալ առաջարկներ, անկամ եթե քաղաքացին ներերս չգիտի, որ առկա է նման ծրագիր, հանրահավաքական հնարավորություն է տալիս նրան առաջարկել, ասել մեր նախնական ծրագրերի համաձայն, դու կարող ես դիմել նաև այս ծրագիրը, եթե ցանկություն ես կարող ես շարունակել, այսինքն սա մեր կամ հատեսով մոդելավորման թվայնացման նոր փուլ է, որը մենք արդեն այս հարթակի միջոցով կկարողանանք իրականացնել։ Մեկ քայլ ավելի առաջ ենք գնում դեպի քաղաքացուն, և ոչ թե քաղաքացին են գալիս դեպի մեր գործիքներ, այդեն մեր գործիքներն են կարողանում քիրաբխային կարիք ունեցող մարդկանց ուսումնասիրել, գտնել և աջակցել և առաջարկել ծառայություններ։ Սա մեր դիմումների տեսքն է, այս հարթակում մի չենք ուզում ձեզ խոսել, որովհետև այստեղ մենք իրականություն ենք տեսնել, թե քանի րոպե, քանի վայրկյան կարող են քաղաքացին վերացնել դիմումը։ Ինչպես գիտեք, երբեմն դիմումները շատ երկար են դիմում, առավել պետական հարթակների հետ կապված, մենք փորձել ենք նրանք սարքել հնարավորինս կարճ։ Այսինքն որևէ օր քաղաքացին չի ինքնուրույն մտք առնում, ամենը ընտրողի է նախահարված հաշվետի միջոցով, և այստեղ քաղաքացին ընդամենը մնում է մի քանի կոճակ սեղմելով հայտը գեներացնել, ինչը արտակարգ իրավիճակների ժամանակ բնականաբար մարդկանց համար
կարևոր է։ Շատ կարևոր համաձայնանք եւս հաշվառելով որ անձնական իրավիճակներում մարդիկ կարող են հասանելիություն ունենալ հենց անձնական անձնագրերի կամ այլ անձնահաստատող փաստաթղթերի եւ էլեկտրոնային տարբեր սակավորումների նոր իրենք կարող են ունենալ, մենք մի քանի հարցի միջոցով փորձենք քաղաքացին գտնել պետական բնակարան ռեգիստրում եւ այստեղ բոլորը պատահիշի որպես քաղաքացին աճած 100%-ով ունենալ մասին, դրա անունն է հաջողությունների հասցում, երբ որ արդեն փաշվում են աջակցությունը, այս դեպքում մենք ընդհանեն հավաքվում ենք քարիքը։ Այստեղ ձեզ ցուցադրում ենք բոլոր պետական ինստիտուտները, որտեղ որ մենք այս հարթակը արդեն միավորել ենք, միացրել ենք եւ փոխորձելության դրաների փոխանակման միջոցով հնարավոր է այս ներկայությունը ճշտել։ Այսինքն այս հարթակի միջոցով տրամադրվող աջակցությունը թափանցիկությամբ եւ իր տվյալների ճշգրտությամբ տվյալներում ապահովում է այս փոխորձելության տրամաբանության միջոցով։ Այստեղ մենք ցույց ենք ոչ միայն անհատի, այլ նաև կազմակերպությունների իրական լինելը, փաստը արձանագրվելը եւ նաեւ գործունեության տեսակը, որպեսզի բացառենք գործունեության տեսակին ոչ պաշտպանական աջակցության առաջարկություն, որտեղ մարդի կարգական իրավունքներն ցանկություն ունեն աջակցելու, բայց իրավաբանական կազմակերպությունը օրինակ ենթադրենք կրթություն չի կարող համալրել կամ ճաշ չի կարող համալրել եւ մենք այս մասով դեռս նրանց հասարակությունները ստեղծում ենք, որպեսզի ճշգրիտ դերբերի ցանկացած կարծիքը իրենց գործունեությունը համապատասխան աջակցություն ցուցաբերել։ Այս ամենը իրականացնել ավտոմատ եւ իրականացնել հուշումների միջոցով, որպեսզի հետևի դեր քաղաքացի եւ աջակցող ցանկին։ Սա քարտեզն է, ինչպես արդեն նշեցիք, քարտեզը մենք դարձել ենք նաև հանրային, այսինքն ոչ միայն քաղաքացին օգնում է աջակցության, ոչ միայն կառույցը օգնում է եւ տալիս է աջակցությունը, ոչ միայն ծառայողը, այլ նաեւ ցանկացածը կարող է հրատապարի դերում անդամ ու տեսնել այս քարտեզը։